Բարև, բարի լույս, բարի իրիգուն, բարի գիշեր։ Աշխարհի 4 ծագերին ինձ հետևող բոլոր մարդոց բարև։ Արքայիկ, շահասպրամ, ասպրամ, կամ բոլորիս ծանոթ անվանումով Ռեհան։ Այս փույսը մինչև համեմունք դառնալը հին Հայաստանի եւ Արևելքի մեջ կորզացված է որպես թեղորայք եւ որպես չարխափան։ Կովկասյան շատ ազգեր գահավատան, որ այս փույսը մոքական ուժ ունի եւ գսեն ով Ռեհան գծամե երկար գաբրի։ Հնդիկները զայն սուրբ կհամարեն եւ անցնակիր թեպի երկինք կանվանեն։ Հին Եգիպտոսի մեջ Հին Եգիպտոսի մեջ խնգարգելու համար կորզածված փույս մի եղած է, հին Հունաստանի մեջ ադելության եւ սքո խորհրդանիշ էր։ 16-րդ դարուն հասած է Եվրոպա եւ այսօր որպես համեմունք ամենին շատ կորզածվի Իտալիո մեջ։ Այնքան շատ, որ հնդկական եւ կամ շատերու համար չինական ցակում ունեցող այս փույսը իտալացիները ազգային կհամարեն։ Իսկ մենք հայերս դարբեր մշակույթներու մեջ դարբեր իմաստներ ունեցող այս փույսը արևծվածային թութիչ այս փույսը շատ հին ժամանակները ի վեր անվաներենք փույսերու արքա։ Ըմբռնելով փույժիչ հատկությունները զայն օգտագործել ենք թեղորայքի մեջ, ապա վերածելով համեմունքի օգտագործել ենք հայկական խոհանոցի մեջ։ Այդքան սիրել ենք այս փույսը, որ սեր բացատրելու ժամանակ Սայատնովան քովերքեր է իր սիրուհին։ Մազիրդ Ռեհան փաթաթած է վարդի միջումն, կանաչ տերևեն նամ չգաթի զարդի միջումն։ Գամ Գրիգոր Զոհրաբը գրել է Ռեհան նորավեպը, ուր բադուհանինքով զետերված Ռեհանը անուշապույր աղջկան նմանցնելով մինչև առավոտ այդ բադուհանին դակ սպասեր է, որպեսզի այդ աղջկան թեմքը տեսնե։ Բայց կարդացեք նորավեպը։ Ռեհանը հին հայկական արաբկիր քաղաքի մեջ դարձել է ճաշերու հիմնական փաղադրիչներեն մին։ Եվ ի վերջո այդքան սիրել ենք այս փույսը, որ զայն վերածել ենք համով հոդով անուշիմը։ Ահա այսօր այդ անուշի պատրաստման փաղադրադոմսն է սեղանիս վրա։ Եկեք սկսենք։ Մինչ Ռեհանը գացայի մեջ լեցնելը պետք է երացնենք մեր ջուրը։ 600 մլ ջուր։ Մինչև ջուրը երա, ես ձեզի քանի մատ թախնի կսեմ։ Ուրեմն, մեր Ռեհանը, մեկ գիշեր առաջ, մեկ օր առաջ ծածկեցինք 850 գրամ շաքարով, որպեսզի ջուրը ցկե։ Անշուշտ Ռեհանը շատ ջուր չցկեց, անորոշ ես վրան ավելցուցի 1 սուրճի փաշակով երացած ջուր։ Եվ ահավասիկ այսպես զանգված ստացանք, քույնը շատ գեղեցիկ է։ Հիմա պիտի ավելցնեմ երման ջուրի մեջ եւ պիտի ցկեմ, որպեսզի ինքը եփի։ Եփելեն հետո ավելցնեմ հերթականությամբ իմ բոլոր համեմունքները։ Եվ ահա երած ջուրը Ռեհանը գնաց ջուրին մեջ։ Ծիրանի անուշենալ պետք է հիշեք, ինչ պետք է անենք, մինչև առաջին երալը կափարիչը պիտի քոցենք եւ պիտի չփանանք։ Ահա սկսավ երալ, եկեք մենք հալ սկսենք մեր համեմունքները ավելցնել։ Ահա առաջին համեմունքը լեմոնի գեղևի դաշուկ։ Ահ։ Եվ հիմա շատերը պիտի զարմանաք, բայց սա ես ավելցուցի փաղադրադոմսին, քանի որ Ռեհանը գոջաբղբեղի եւ սև բղբեղի համերգը բարունակի մեջը, ես ուզեցի քիչ այդ համը ընդգծվի, անորոշ Ռեհանի անուշի մեջ պիտի ավելցնեմ սև բղբեղ։ Շատ կուզեի, որ այս կացան ավագյալlar, որովհետև երբ հիմա պիտի լեցնեմ լիմոնի հյութը, կուզեի տեսնեիք, թե ինչպես պիտի խնափոխվի Ռեհանը։ Ռեհան այդքան սիրել ենք, որ մեր աղջիկներուն ալ Ռեհան անունը տվել ենք։ Խոսքիրդ քաղցր լեզուտ շաքար, շատի միջումը, քարունք վանձաղիկ բացիսելի մարդի միջումը,
Մազիրդ ռեհան հաթաթած է վարդի միջումը Մազիրդ ռեհան հաթաթած է վարդի միջումը Կանաչ տերևեն նամչի գատի զարդի միջումը Աստված գուսիրի զարմի հակի զար է ներվածիմ Մեջնումի նման գալիս յար է ներվածիմ Տրալա լա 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 Տրալա լա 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 Ասաց այդ նվային ամուշի եսն Ահա այդ կախարդական բահ է, դժբախտաբար թափանցիկ չէ Եվ վերջին համեմունքը և վերջին փաղացիչ մի ևս, որբեսի փայլը ապահովենք, մեջը քիչ մգարակ դավեցնենք Ահա վասիկ, վերջին համեմունքը վանիլը Եվ ահա վերջացավ, հիմա պետք է սպասենք, որպեսզի մեր ուզած թամսությունը ձեռք բերենք, այնուհետև ամաններու մեջ դիլեցնենք, գափարիչները կոծենք, թարցնենք ջուրի մեջ եւ սպասենք բաղի։ Ահա եւ վերջացավ, եկեք հիմա ամաններու մեջ նեցնելու գործողության անցնենք։ Ջուրը քիչ մբաղել է հետո ոչ շատ դակ եւ ոչ շատ բաղած Գափարիչը կոծենք և թարցնենք ջուրի մեջ Եվ ահա այսպես բոլոր գործողությունները հերթականությամբ կատարեցինք, հիմա պետք է սպասենք բաղի Արդուն կհանդիպենք Ահա փույսն արքայական փուժիչ բոլոր հատկություններով, մոգությամբ, սրբությամբ, փունջ առ փունջ հավաքեցինք և պատրաստեցինք այս համով հոդով անուշը Առողջության և երկարագեցության հմայել այս փույսը գղրգեմ բոլորիդ, առողջ եղեք, մինչ նոր հանդիպում, հացին երգը միշտ ձեզ հետ թողնա